Բարևներ բոլորին, ժողովուրդ ջան, ինչպես գիտեք, մենք տեղադրել ենք մի տեսանյութ, որտեղ զանգահարում ենք սատանայի հեռախոսահամարներին գիշերը 3-ին, ովքեր չեն դիտել, լինքը ներքևում է։ Բայց ուզում եմ նշել, որ այդտեղ կադրում երևացել էր հոգի, ինչը ես էլ տեսա վիդեոում, եւ այսօր մենք կքննարկենք այդ տեսանյութը։ Ինչպես կադրում երևաց հոգի, ինչ տեղի ունեցավ, որ ես խմեցի դեղ, կկարդանք ձեր մեկնաբանությունները։ Այսօր սպասում է շատ հետաքրքիր տեսանյութ։ Դնում ենք լայքերը, բաժանորդագրվում ենք, իսկ մենք սկսեցինք։ Մենք հիմա կդնենք 1 րոպե 45 վայրկյան, որովհետև մեկնաբանությունների 90%-ը գրված էր, որ այդտեղ նկատվել է հոգի, եւ տեսնենք, թե արդյոք ճիշտ է։ Ժողովուրդ, լուրջ, հիմա ես դա մոնտաժով ինչ։ Ժողովուրդ, լուրջ եմ ասում ես։ Ես ինչ ժողովուրդ, կլուրջ։ Ես նույնիսկ մի հատ իմ ծնողներին ցույց կտամ, մի վայրկյան։ Ժողովուրդ, իմ ծնողներն էլ են շատ վախեցած, որովհետև այստեղ երևում է հոգի շատ պարզ։ Ես ուղղակի հիմա չեմ կարողանում մոտիկացնել։ Չգիտեմ, էս ինչ է, ժողովուրդ։ Հուսանք այս վիդեոն տեսիլք էլի չի եղել։ Չգիտեմ, էս ինչ է, խնդրում եմ բացատրեք մեկնաբանություններում։ Հիմա կկարդանք արդեն մեկնաբանությունները։ Սուտ է, ես զանգել եմ ժամը լուսաբաց 4-ին ու այդ համարները գոյություն չունեն։ Հարգելի Մարիամ, դուք պետք է զանգահարեք ռոմինգ փաթեթով։ Տվյալ պահին իմ մոտ եղել է Viva-ի ռոմինգ։ Հետաքրքիր է շատ, շնորհակալություն։ Շատ թույն վիդեո էր, ինչպես միշտ, շնորհակալություն։ Շատ լավն էր, ապրես, վտանգավոր էր, տենց բաներ մի արա, հալալ ա քեզ։ Շատ լավ վիդեո էր, շատ լավ կոնտենտ է, բայց հոգին ինչքան նայեցի, չտեսա։ Դե հիմա մենք տեսանք։ Հիմա ժամը 1:15-ով ես նայում եմ այս վիդեոն։ Դե մի բան շարժվեց, ժողովուրդ, կոմենտների 90%-ը դա է, որովհետև դուք տեսաք, որ այդտեղ ինչ-որ բան կար, ու մենք նկատեցինք։ Ժողովուրդ, ճիշտն ասած, չգիտեմ էդ ինչա, կարող եք բացատրել մեկնաբանություններում, որտեվ ես էլ հենց նոր տեսա ձեր հետ միասին ու տեսաք իմ ռեակցիան։ Հիմա անցնենք տեսանյութի այն մասին, որտեղ ես խմում եմ վալերանկա։ Ժողովուրդ, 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 սիրտս համարյա կանգնում էր անկեղծ։ Էս ինչ էր, ես լուրջ չէի սպասում, ժողովուրդ։ Ու դեռ մեկ համարի պետք է զանգենք։ Ես չեմ կա, ժողովուրդ, մի րոպե, ժողովուրդ։ Սա շատ եղավ, մի կոճակ, ինձ թվում է լավ է։ Ժողովուրդ, որովհետև այդ ձայն լսելուց հետո ես շատ վեր թռա ու շատ վատ էի ինձ զգում։ Այսինքն այդ տեսանյութում ես շատ վախեցել եմ ու տեսիլքն էլ վկա, որ այստեղ ոչ մի բան սարքած չէր ու շատ վախենալու էր ու տեսանյութի մեջ անգամ երևում է ժամը, որտեղ գրված է 3-ն է ժամը։ Ինչպես տեսնում եք, 2:55 է։ Մի խոսքով շնորհակալություն, որ այս բացատրության վիդեոն դիտեցիք։ Սա ձեր խնդրանքով էր, քանի որ գրում էիք մեկնաբանություններում էլ, որ նկարի, բացատրի, ինչ տեսիլք էր, ինչ ոնց, ես նկարեցի։ Սա ձեր համար կարճ տեսանյութ էր, որը բացատրություն էր։ Շնորհակալություն դիտելու համար, բաժանորդագրվեք, ամենահետաքրքիրը առջևում է ու գրեք, թե ինչ սարսափելի կամ ծիծաղելի վիդեո կցանկանաք։ Իսկ դուք դիտում էիք նոր թողարկումը Ֆենոմենի, հաջողություն։